Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Սիմոնյան, շարունակել ասածը ենթադրում եմ, որ ամբողջությամբ ծառայության ծառայական ստաժը պահպանվում նախկին ամբողջ ծառայության համար։ Երնեք բոլոր գերատեսչությունների դեպքում այս փոփոխությունը լինել, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարբեր պետական ատյաններում ծառայություն իրականացրած դատախազություն եւ այլն, հիմա մեծ պրոբլեմ կա, որովհետեւ նրանց ստաժը չի հաշվում, թեև 30 տարի գրեթե սինխրոն Հայաստանի պետական իրավապահ կառույցների հետ համատեղ գործել են։ Մի ուրիշ հարց ունեմ, պարոն Սիմոնյան, Հայաստանի Հանրապետության նախագծի հետ կապված չէ, բայց կարծում եմ շատ ակտուալ է։ Հայաստանի պետական հանրապետության պետական սահմանի մասին օրենքում սահմանային ռեժիմում կա հստակ արձանագրված օրենքով սահմանային գոտի եւ սահմանային շեղ։ Սահմանային գոտին մինչեւ 5 կիլոմետր լայնությամբ, սահմանային շերտը մինչեւ 1 կիլոմետր լայնությամբ։ Ընդ որում սահմանային շերտի դեպքում կան արձանագրված սահմանափակումներ, օրինակ արգելում են ոգելից խմիչք օգտագործել, իրենց հետ վերցնել զենք, ընտանի կենդանիների առատեցման սահմանափակումներ կան, առևտրային գործունեության սահմանափակումներ կան եւ այլն։ Կիրառում են փշալը, որ անցկացրել եք մոտ 15 մետր հետո արդեն տուն է եւ այստեղ շատ մոտ է, մի քանի տասնյակ մետրերի վրա տուն է։ Եվ համաձայն օրենքի դա դիտվում է որպես սահմանային շերտ։ Ոնց եք պատրաստում կանոնակարգել այն բոլոր սահմանային ռեժիմները, որ կան Հայաստան-Թուրքիա սահմանին, ոնց եք պատրաստում կանոնակարգել, որպեսզի Կիրանցի բնակիչների ամբողջական կենսագործունեությունը չխաթարվի, որտեվ համաձայն այս օրենքի պայմանական Կիրանցուի այս բնակիչը որևէ առիթ եթե տանը լինի, համաձայն օրենքի արգելվելու է ոգելից խմիչքի օգտագործումը, կամ եթե որոշի այստեղ խանութ բացի, 24 ժամյա խանութ բացի, արգելվելու է այդ խանութի գործունեությունը եւ ամբողջությամբ խաթարվելու է իրանցիների բնականոն կենսագործունեությունը։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, քանի որ դուք օրենքը վկայակոչեցիք, իսկ ես իրավաբան եմ եւ պաշտոնյա ու իմ խոսքի նկատմամբ մեծ պատասխանատվությամբ եմ վերաբերվում, ընդհանրապես ասեմ, որ այս պահին ես ձեր հարցին խորքային առումով չեմ կարող պատասխանել, եթե դուք հետևողականորեն ցանկանում եք ստանալ հարցի պատասխանը, ես խնդրում եմ գրավոր հարցում ուղարկեք եւ վստահաբար մեծ մանրամասնություններով մենք ձեզ սպառիշ պատասխան կտանք, շնորհակալ եմ։ Դրանք ես իրավաբան չեմ, բայց հայերենն բավականին լավ տիրապետում հայերենին, կարդում եմ տեքստը, հասկանում եմ, որ մինչև 1 կիլոմետր գործում է սահմանային շերտ, որը բնակիչներին բավականին սահմանափակումների է ենթարկում։ Անպայման ես հետևողական կլինեմ, անպայման գրավոր հարցումներ կուղարկեմ, որտեղ այս մի քանի ամիսը այն ինչ որ բարձրաձայնում ենք, կոնկրետ մեկ օրինակով ասում եմ, թե ինչպես է խաթարվում Հայաստանի Հանրապետության քաղաքացի Կիրանցի բնակչի ամբողջական կենսագործունեությունը, գրավոր կուղարկեմ։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալ եմ։ Այո, Վիլեն Գաբրելյան,